Ինչպես տեղյակ եք, Գորիսում արդեն մի քանի շաբաթ է, ինչ տարբեր շշուկներ են տարածվում, այն մասին, թե իբր Արուշ Արուշանյանի թիմը պայմանավորվածություն ունի իշխանության հետ, որ եթե ինչ-որ մի հրաշքով Արուշ այս ընտրությունները հաղթի, ապա նրան ազատ են արձակելու, դրա դիմաց նա էլ հրաժարական է տալու, ուզում եմ պաշտոնապես հերքել այս տեղեկությունը, նման պայմանավորվածություն չկա, Եվ լինել չի կարող։ Հայաստանի Հանրապետությունում ցանկացած մեկով կատարել է հանցագործություն, կրելու է դրա համար սահմանված պատիժը։ Շնորհակալ եմ։ Անցնենք հարցերին։